Դերասանուհի Խաչիկյանը Facebook-յանի դեպքում գրառմամբ է հանդես եկել, որտեղ մասնավորապես ասված է. Անելանելի տիկետ ու մեծամիտ Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Տուրիզմ զարգացնելուց առաջ գյուղերի խմելու ջրի հարց լուծեք։ Սևանի կանաչման դեմն առեք։ Մի հատ գնացեք, պատտվեք երկրի օբյեկտներով։ Լսեք, թե ինչ ոռնոց վայնասուն է լսում երկրի մշակույթին ծանոթացող օտարերկրացիները։ Ու մի պատով գլուխները տվեք, որ թուրք-ադրբեջանական մուղամը մաքրվի ես երկրից։ Թուրքից ադրբեջանացուց բողոքում եք, որ պղծում են հայկական պատմական հուշարձաններն ու եկեղեցիները։ Գնացեք Հայաստանի Հանրապետության տարածքով մեկ տասնյակ անգմբեթ մնացած եկեղեցիները վերակարգեք, գմբեթ կանգնեցրեք, սահմանները ամրացրեք, գիտությունը զարգացրեք, կրթություն ապահովեք, որ ամեն երկրորդը երկրից չգնա գիտելիք ստանալու ու այլևս չվերադառնա, որովհետև այս երկրում իր գիտելիքը չի կարա ռեալիզացնի։ Գործ արեք, հետո նոր լոլոներ պատմեք տուրիզմի ու միլիոն դոլարների ներհոսքների մասին։ Այ դիլետանտներ, ես էլ արտաքին բարդ քաղաքականություն չի, ես էլ կռուտիտի տեղ չունի, ես էլ ոչ մեկ ձեզ դրսից չի ստիպել ու փակուղու առաջ կանգնեցրել, հերիքա էլի, հերթափոխով ուտում ու ուտում եք ես երկիրը, թե բա առաջին քրիստոնյա ազգ, թե բա Հիսուսի արձան, թե բա տուրիզմ, գրել է դերասանուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։